Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը Հիսուս Քրիստոսը, սիրելի քույրեր եղբայրներ, որ մենք նորից կարողացանք գալ Աստծո առաջ, որովհետև մենք անկեղծ պետք է հավատանք և վստահենք, որովհետև Տերն է ասում, որտեղ երկու-երեք հոգի իմ անունով հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ։ Սա եթե ուզենանք խելքով հասկանանք, չենք հասկանա, սիրելիներ։ Մենք մարնավոր բաներ ենք պատկերացնում, բայց երբ որ մենք հավատքով ենք նայում, ինչ մեծ ու սքանչելի խորհուրդ, Աստված գալիս ու մեր մեջ բնակվում է, Աստված գալիս ու մեր մեջ ներկա է գտնվում, Փառք Տիրոջը իր ներկայության համար։ Եվ բազում մենք վկայություններ ենք լսել, սիրելի քույրեր եղբայրներ, որ հիվանդ մարդիկ աղոթքների են գնացը, եկեղեցի են գնացը պատարակի ժամին, այսպես բուժվել են, ինչի, որովհետև անկեղծ Աստծո հատուկ մի ներկայությունը կա այս հավաքույտների մեջ, և Փառք Աստծո այս բանի համար։ Գիտեք, արդեն մեծ պահքի օրերի մեջ 6-րդ կիրակին ենք, արդեն հասել 6-րդ կիրակին ենք, հասել այսօր Գալստյան կիրակին է, սիրելիներ։ Հետաքրքիր է, ինչի է եկեղեցին ամեն կիրակի հետաքրքիր անուններ տվել, ինչու։ Ես երբ որ մտածում էի, հետաքրքիր մի բան, որ այդ պահքի օրերի մեջ, այս 40-օրյա պահքի օրերի մեջ, երբ որ եկեղեցին հաստատում է, չի ուզում, որ մենք անկապ բաներով մեր միտքը զբաղվի, այլ ուզում է, որ մեր այս պահքի օրերը նշանակալից, բովանդակալից անցնի, և մենք ևս մեկ անգամ առիթ ունենանք մտորելու, ով ենք մենք, ով է Աստված, այս ամեն ինչը որտեղից, ուր ենք գնում և ինչին ենք սպասում, հա։ Եվ այսօր էլ հերթական կիրակի օրը մենք խոսելու ենք Տիրոջ Գալստյան մասին, և այս բանը շատ կարևոր ու մեծ խորհուրդ է մեզանից յուրաքանչյուրի համար։ Հավատո հանգանակը բոլորս ամեն կիրակի գրեթը եկեղեցում մենք միշտ աղոթում ենք, և մայր եկեղեցին գտնում է, որ եթե մենք կանգնած պատարակի ժամին ձեռքերը այսպես չէ, մենք կանգնած հավատո հանգանակն ենք ասում, մայր եկեղեցին գտնում է, որ ամեն անգամ, երբ որ մենք այս հավատո հանգանակը կրկնում ենք հավատքով, սիրելիներ, ուխտի նորոգություն է լինում կարծես թե մեր համար, մենք թարմացնում ենք մեր հավատքը, մենք Աստծո հետ վերիշում ենք մեր կատարած ուխտը և սկսում ենք դրանից հետո նորոգված կյանքով ապրել, շատ կարևոր բան է։ Եվ հավատո հանգանակը մի բաժին ունի, որ վերաբերվում է Հիսուս Քրիստոսի Գալստյանը, ինչ է ասում, կարանք միասին հիշենք, ասում է, գալոց է նովին մարմնով, և փառոքոր դատելու ըսկենթանիս և ըզմեռյալս, և որով թագավորությունը վախճան չունի։ Ուրեմն ասում է, գալու է նույն մարմնով։ Այս նույն մարմինը շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք հավատո հանգանակի մեջ, երբ որ կարդում ենք, մենք հասկանանք շատ ճիշտ։ Մեր լուսահոգի եկեղեցու վարդապետներից մեկը մի անգամ առիթ եղավ, երբ որ խոսում էր, հետաքրքիր հարց ուղեց այսպես նստած բոլորիս, և ասեց, ինչ եք մտածում, Հիսուսին խաչելու ժամանակ բազում վերքեր ու ցավեր պատճառեցին Հիսուսին, ամբողջ մարմինը բզիկ-բզիկ եղած էր Քրիստոսի մարմինը, բայց երբ որ մեր Տերը խաչի վրա մահացավ, արյուն թափեց և երրորդ օրը հարություն առավ, ընդամենը մի քանի վերքեր թողեց իր հարության մարմնի վրա, ինչու, ասեց, որ հետո չմտածեին ուրվականը, ինչ-որ ուրիշ Հիսուս է և այլն, դրա համար հիշում եք առաքյալներին, երբ որ հայտնվեց, ասեց, Թովմաս, արի, ձեռքերը չոշափի, մտցրա, տես, այդ նույն Հիսուսն է, և այդ վերքերը սիրելի քույրեր եղբայրներ, հավիտենական վերքեր մնացին, մեր մորթված գառնուկը, որ տեսնում ենք հայտնության գրքի մեջ, և իրոք շատ սքանչելի բան է, ճիշտ Հիսուսը ոնց որ գնաց, ոնց որ առաքյալները տեսան, հարության Քրիստոսը նույն ձևի պետք է գա, սիրելիներ, և հավատո հանգանակի մեջ մենք ասում ենք, որ գալոց է նովին մարմնով, որ նորադարձ էի, հայերեն ռուսերենը խառնել է իրար, երբ որ ամեն անգամ այդտեղ ասում ենք նովին, չգիտես ինչու իմ մեջ մտած է ռուսերեն նովի բառը, յանի նոր բառը, որ հեշտ դրա հետ կապ չունի, այլ նույն մարմնով, այն մարմնով, որով ինքը երկինք համբարձվեց, ճիշտ այդ նույն մարմնով էլ մեր Տերը պիտի գա, սիրելիներ, Փառք մեր Տիրոջ Գալստյանը։ Այսօր Աստծո խոսքից
Մի կարճ հատված պետք է կարդամ, սիրելիներ, առաջի Հովանես, երրորդ գլուխ, մեկից երրորդ տները, հանուն Հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ Տեսեք ինչպիսի սեր շնորեց մեզ Հայրը, որպեսի մենք կոչվենք Աստծո որդիներ, աշխարը մեզ չի ճանաչում նրա համար, որ նրան էլ չճանաչեց, սիրելիներ, այժմ Աստծո որդիներ ենք, և դեռ հայտնի էլ չէ, թե ինչ ենք լինելու, գիտենք, որ երբ նա հայտնվի, լինելու ենք նրա նման, քանի որ նրան տեսնելու ենք այնպիսին, ինչպիսին կա, և ամեն ոք, որ այս հույսը ունի իրեն մեջ, մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա է մաքուր։ Ուրեմն սիրելիներ, առաքյալը հետաքրքիր բան է ասում, եթե ասում է, ով որ այդ հույսը ունի, որ այդ տերը նորից պետք է գա, ասում է այդ հույսով, Տիրոջ Գալստյան սպասելու հույսով, ասում է, մենք պետք է մեզ մաքրենք, ինչպես մաքուր է մեր տերը։ Եվ իրականության մեջ, այս երկրի վրա, այս աշխարի մեջ, կարծես թե մեր կյանքի կարևոր գործառույթներից մեկը է սա, նմանվենք Հիսուս Քրիստոսին։ Եթե մենք հավատում ենք, որ Տերը շուտով պիտի գա, երկրորդ անգամ պիտի գա, այդ հավատքի հույսը, այդ սպասելու հույսով մենք մեզ ամեն օր պետք է մաքրենք, պատրաստ պահենք Տիրոջ Գալստյանը։ Ես ուզում եմ նախ և առաջ անդրադարձ անենք սիրելիներ առաջի Գալստյանը։ Մեզանից շատերը, ոնց որ նաև ես ապրում եմ այս աշխարհի մեջ, բայց չգիտեի, որ Գալուստ է եղել, Հիսուս է ծնվել, ես չգիտեի։ Մինչև ինձ չպատմեցին, չվկայեցին, չասեցին, գիտես, որ տարիներ առաջ Հիսուս Քրիստոսն է ծնվել, մեր Աստվածն է ծնվել։ Աստծո խոսքը ասում է, մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված մարմնով հայտնվեց։ Շատ սխանչելի մի խորհուրդ։ Ուրեմն առաջի Գալուստը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շատ զարմանալի օրերում եղան, սիրելիներ, երբ որ աշխարհը թոհու բոհի մեջ էր, երբ որ աշխարհը մեղքի գագաթնակետին էր հասած, այս խառը իրավիճակների մեջ տեսնում ենք Աստված իրա որդուն ուղարկեց, ասում է Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն առաջի Գալուստը, երբ որ եղավ, շատերը սանտեղյակ էինք, բայց երբ որ տեղեկացանք, երբ որ իմացանք, ինչ արեցինք, մեր սիրտը բացեցինք Աստծո առաջ, կանչեցինք, որ այդ տերը գա մեր մեջ, և որոշ առումով այս Գալստյան խորհուրդը նաև սա է, որ մենք Հիսուսին կանչեցինք մեր մեջ, Աստված եկավ մեր մեջ, սիրելիներ, և սկսեց թագավորել մեր մեջ Սուրբ Հոգի Աստվածը։ Եվ այս բանը շատ սքանչելու մեծ խորհուրդ է մեզանից յուրաքանչյուրի համար։ Եվ մեր եկեղեցու ամենակարևոր հիմնարար սյուներից մեկը սա է, որ աշխարհում այսօր բոլոր կրոնները, ստեղծված կրոնները, մարդիկ իրանց խելքով, իրանց ուժով ուզում են հասնեն Աստծուն, բայց երբ որ եղավ Տիրոջ առաջի Գալուստը, որ եկել էր մեղավորին փրկելու, եկել էր այս աշխարհը փրկելու համար, եղավ Աստված հայտնություն։ Դրա համար քրիստոնեությունը բոլոր կրոններից վեհ է, սիրելիներ, ինչու, որովհետև մեր Աստվածը ինքը եկավ հայտնվեց, ինքը Սուրբ Գույս Մայրամիս ծնվեց, եկավ, ապրեց, ասեց, ես եմ այդ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը։ Ուրեմն առաջի Գալուստը շատ կարևոր եղավ մեր համար, սիրելիներ, և այսօր այնքան իրական ու կարևոր է նաև երկրորդ Գալուստը, և մենք տեսնում ենք ինչքան մարդիկ ատմության ընթացքում փորձեցին ընդդիմանալ այդ Աստծուն, չի ծնվել Հիսուսը, կամ ծնվելուց հետո, երբ որ բացահայտվում էր, Աստված շատ բաներ էր բացահայտում, չարը իր զավակների հետ միասին ինչ էր անում, ընդդիմանում էր, որ վերացնի, ասի, չի ծնվել Հիսուսը, կամ այդքան էլ իրական կյանք չի, Աստված չկա։ Բայց ինչքան իրական դարձավ Քրիստոսի առաջի Գալուստը, ճիշտ այդպես էլ այլ առավել իրականը նրա երկրորդ Գալուստը, որ բոլորս սպասում ենք, սիրելիներ։ Մի օր մեկի հետ էի խոսում, և ես տղան շատ այդպես վրդովեց, ասեց, դու խոսում ես հավիտենական կյանքի մասին, ոչ մի ապացուց չկա, ոչ մեկ ընդեղիշ չի եկե բաներ ապատմում, դու ինչ ես այդ բաները ասում։
Ասացի, գիտես, հələ որ ես չեմ գնացել գամ, բայց ընդերից եկող կար պատմելը, այդ մեկի անունը Հիսուս Քրիստոսը, եւ ինքնա ննջեցյալների առաջի պտուղը, ինքը հարությունը առել մեռելներից, եւ ինքը պատճառ դարձավ, որ ես այսօր իրան ճանաչեմ, գտնեմ։ Ես տեսա, որ չի հասկանում, բան ասում է, պատկերավոր բան չես կարա ասես, ասեցի, մի հատ օրինակ կարամ քո համար բերեմ, հիշեցի մեր եկեղեցու հայրերը հետաքրքիր օրինակ էին պատմում, ասեցի, նայ, մինչև քո ծնվելը դու որտեղ էիր, քո մամայի փորի մեջ, եւ այդ մամայի փորի մեջ քո համար աշխարը կարծես թե այդ էր, դու այնտեղ քնում էիր, այսպես ասած, արթնանում էիր, ուտում էիր, լավ էր քեզ համար, բայց օրերից մի օր դու ծնվեցիր ու եկար այս աշխարհ, այն էլ ցավով ծնվեցիր, լացով ծնվեցիր, եկար այս աշխարհ, որ չէիր պատկերացնում, որ ստեղ սենց աշխարհ կա, ասի ճիշտ ես ձևով, այս աշխարհը մահից հետո, երբ որ մենք գնալու ենք հավիտենական կյանք, այս աշխարհն էլ ճիշտ նման այդ մամայի որովայնին, որից հետո մենք ծնվելու ենք իրական կյանքի մեջ։ Եվ այս տղան այլևս ձեն չհանեց, ես չգիտեմ ինչ խոսեց Աստված իր սրտի հետ, բայց փոքրիկ պատկերավոր մի հատ օրինակ էր, որ մեր մարմնավոր ուղեղը կարանա ինչ-որ ձևի պատկերացնի։ Եվ առաքյալն էլ այստեղ ասում է, հայտնի էլ չի, թե ինչ ենք լինելու, բայց գիտենք, որ երբ նա հայտնվի, լինելու ենք նրա նման, քանի որ նրան տեսնելու ենք այնպիսին, ինչպիսին որ կա։ Պողոս առաքյալն էլ ինչ ասում, շատից քիչը գիտենք, բայց երբ որ Տերը հայտնվի, ամեն բան ենք իմանալու, սիրելին է։ Ուրեմն, Քրիստոսի այս Գալաթյան խորհուրդը, սիրելին է, ես մի քանի բան եմ առանձնացրել, որ ուզում եմ միասին խորհենք սրա մասին, ինչով է կարևոր Քրիստոսի գալուստը, սիրելին է։ Նախ առաջինը, ես փառք եմ տալիս ասում, որ մեր Տերը շուտով պիտի գա։ Աստված երկրի վրա եկավ, ապրեց, բաներ խոստացավ, բաներ ասեց, պատկերացրեք, որ գնար ու չգար, մեզ թողներ ես երկրի վրա, ինչ վատ կզգայինք, բայց մեր Տերը ասեց, չվախենակ, ես ձեզ որբ ու անտեր չեմ թողնելու, ես գնում եմ հորս մոտ բնակարաններ պատրաստեմ, որ գամ, ձեզ տանեմ այնտեղ, որտեղ ես եմ, մեծ հույս, որ մեր Տերը շուտով պիտի գա։ Ուրեմն Գալաթյան կիրակի խորհուրդը շատ սքանչելի է, սիրելիներ, առաջինը մենք վստահ լինենք, որ այո, մեր Տերը շուտով պիտի գա և մեզ տանելու է իր մոտ։ Երկրորդ բանը, որ շատ կարևոր է դարձյալ առանձնացրել եմ, գալուստը լավ է, քանի որ տառապանքից ազատվենք։ Մենք այսօր նայեք այս աշխարհի մեջ, ամեն մեկս տարբեր նեղություններ, դժվարություններ, ցավեր ունենք, բայց երբ որ Տերը գա, ասում է, այն կյանքում այլևս տառապանք, լաց, կոց չի լինելու, սիրելիներ, իրան հավատացողների համար, Աստծո զավակների համար, սա շատ կարևոր է, տիրոջ գալուստը մեզ ազատում է տառապանքից, առաքելական շրջանում առաքյալները ամեն օր սպասել են տիրոջ Գալաթյանը, և ավետարաններն էլ չեն գրել, թղթերը ընդհանրապես չեն բանարել, մտածել են, որ այսա Տերը շուտով պիտի գա, ամեն օր սպասել են, գործարակելոցում կարդում ենք, որ ինչ էր քրիստոնեական առաջի համայնքը, կուր համայնք էր, ամեն բան ասում է իրանց ունեցվածքը, ամեն ինչ ծախում, բերում, դնում էին առաքյալների ոտքերի տակ, ինչի, որ այդ համայնքի մեջ լինեն, որ մնան, տեսնում են սրանց կյանքը, տեսնում են սրանք ուրիշ մի հույս ունեն, ուրիշ մի հավատ ունեն, և միանում են այդ առաքյալներին, սիրելիներ, միանում են այդ ընտանիքին, և այսօր մեր համար էլ կարևոր է Քրիստոսի երկրորդ գալուստը, մենք պետք է այդ հույսով ապրենք, սիրելիներ, ուրեմն տառապանք, ցավ, դժվարություն, մեր Տերը ասեց, անհնար է, որ չունենաք դուք այս աշխարհի մեջ, այսօր տարբեր տեսակի քարոզիչներ կան, տարբեր տեսակի չակերտավոր եկեղեցիներ կան, քարոզում են, որ դու Աստծուն դարձիր և տառապանք, դժվարություն, նեղություն չես ունենա, չխապվեք, մեր Տերը ասում է, այս աշխարհը նեղություններով լեցուն է, փշերով լեցուն է, Տերը ինքը ասեց, նեղ ու դժվար դռնից մտեք, որի վերջը հավիտենական կյանքն է, շատ որ են ասում է նրանք, որ լայն դռնով են անցնում, լայն ճանապարհով են անցնում, ու եկեք մենք հասկանալով, գիտակցելով ընտրենք ճիշտ այդ նեղ դուռը, այն ճանապարհը, որը Տերը մեզ առաջնորդում է, Տերը մեզ տանում է, մենք այդ ճանապարհով գնանք, սիրելիներ։ Հաջորդը, Քրիստոսի գալուստը հատուցում ունի, սիրելիներ,
Այս երկրի վրա մեր ամեն արածի համար Աստված վարձքա տալում ես։ Եթե չլինի գալուստ, հատուցում էլ չի լինի։ Դրա համար փառք Տիրոջը, որ Աստված իր գալստյամ նաև հատուցելու է ամեզ։ Եվ այն մարդիկ, ովքեր չարն են գործել, մեղք են գործել, հարատևել են մեղքի մեջ, Աստծուն ընդդիմացել են իրանց վարձք այլա լինելու, իսկ այն մարդիկ, ովքեր ընդունել են Աստծուն, Աստծո կամքն են կատարել, Աստծո պատվիրաններն են պահել, Աստծո խոսքը իրանց սրտի կյանքի մեջ կիրառել են, Աստված այդ մարդկանց էլ ուրիշ վարձքա տալու, սիրելիներ։ Ուրեմն կարևոր է Տիրոջ գալուստը եւ այս գալստյան խորհուրդը։ Գալուստը շատ անգամ մեզ նաև, երբ որ մտածում են Քրիստոսի երկրորդ գալստյան մասին, սիրելիներ, մեզ օգնում է, որ այս աշխարհի մեջ մենք մեղ չգործենք։ Եկեղեցու հայրերը միշտ ասում են, երբ որ մի բանը նայում ես, մեղ պետք է գործես, հիշի, որ դժողքի իրական է։ Եվ այդ դժողքի ահը սարսափը թողքես, օգնի, որ այդ պահին դու այդ մեղքը չգործես։ Մեկս վախենում ենք դժողքից, հետ ենք կանգնում չարիքից, մեկս ուրիշ բանից, բայց հիշենք, որ երբ որ Տերը գա եւ ամեն գործ, ամեն խոսք, ամեն արարք Աստծո առաջ հայտնի է լինելու, այս բանը իմանալով մեզ կարաս թափեցնի, սիրելիներ։ Ուրեմ Տիրոջ գալստյանը սպասելը, Տիրոջ գալստյան խոստումը մեզ ուժ է տալիս, որ մենք այս երկրի վրա զգուշանանք, մեղքի մեջ չարատևենք, մեղք չգործենք, որ չլինի թե հանկարծ, երբ որ Տերը գա, մեզ անպատրաստ գտնի, սիրելիներ։ Եվ վերջի բանը, գալուստը, սիրելիներ, ցույց է տալիս, որ այս աշխարհի ամեն բանը անցողիկ է եւ մեր կյանքի նպատակը պետք է այլ լինի։ Տերը ասում է «Գանձեր դիզեք երկնքում», սիրելիներ։ Ուրեմն գալստյանը սպասելով մենք եթե մենակ աշխատենք այս աշխարհի մեջ այս նյութական վարձքի համար, նյութական վարիքների համար, նյութական բարեկեցության համար, մենք սխալված կլինենք։ Առաքյալը ինչի ասում, եթե Քրիստոսը մեռելներից հարություն չի առել, ուրեմն մեր հավատը փուճ ու ունայն է։ Իսկ եթե հարություն առել, ուրեմն Տիրոջ ասացի համաձայն, երկրորդ անգամ պիտի վերադառնա դատելու այս աշխարհը, ոնց որ հավատո հանգանակի մեջ ասեցին, դատելու ողջերին եւ մեռածներին։ Ուրեմն եթե Տերը պիտի գա, մեր ուշք ու միտքը այս աշխարհի մեջ լավ կլինի, որ առաջնային բաների վրա կենտրոնանա, սիրելիներ։ Որն է այդ առաջնային բաները? Տիրոջը ծառայելը, մկրտության ուխտի մեջ հավատարիմ մնալը, բարիք անելը, Աստծո կանքով շարժվելը, սա մեծ-մեծ օգուտ կբերի մեզ, եթե մենք այս հավիտենական աչքերով նայենք։ Ուրեմն Տիրոջ գալստյան խորհուրդը, սիրելիներ, ոնց որ առաքյալն է ասում, ասում է, «Եվ ամեն ոք, ով այս հույս ունի, իր մեջ մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա է մաքուր»։ Առաքյալը մի հատ կարևոր բառ է այստեղ շեշտում. մաքրում է ինքը իրեն։ Ոնց ենք մենք ամեն անգամ գնում լողանալու, ինչ ենք անում, մարդկանց չենք կանչում գան մեզ լողացնեն, ուրիշ հարց է այդ մարդկանց պահը, բայց նորմալ առողջ մարդի ինքը սկսում է իրան մաքրել, չէ՞։ Մենք ընկնում ենք գետնին, վեր ենք կանգնում, ինչ ենք անում, մեզ թափ ենք տալիս, կեղտոտ ենք լինում, լողանում, մաքրվում ենք, չէ՞։ Ոնց ենք մեզ մաքրում, ոնց ենք մեզ խնամում։ Ճիշտ այսպես ասում է, դուք, ով որ այդ Տիրոջը սպասելու գալստյան հույս ունի, թող ինքը իրեն մաքրի։ Պահքի օրերը շատ լավ մաքրման օրեր է, սիրելիներ, մեր համար։ Դրա համար եկեղեցին այս կիրակիները, այս տոները դրել է, որպեսզի մենք անձնակնությամբ զբաղվենք։ Եվ այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ, պահքի, Քրիստոսի գալստյան կիրակի այս բուն խորհուրդը սա է, որ մենք ինքներս մեզ մաքրենք, պատրաստ անենք Տիրոջ գալստյանը, սիրելիներ։ Շատ մարդիկ մտածում են, կախարդական փայտիկ կա, ես ձեռքերս ծալած պիտի նստեմ, Աստված թող իմ համար անի, ով ասում, որ այսպեսը։ Ոչ, սիրելիներ, մենք անելիք ունենք, Աստված մեջ հոժարություն է դրել, մեր մեջ կամք է դրել, իմ ուզելով եմ ես գալիս աղոթքի, իմ ուզելով եմ ես Աստծո խոս կարդում կամ չեմ կարդում, իմ ուզելով եմ ես մեղ գործում կամ մեղ չեմ գործում, Աստված այդ հոժարությունը դրել է մեր մեջ, եւ մենք էլ հոժար կամքով պետք է մեզ մաքրենք։ Հիմա պետք է ասեք, եղբայր ջան, ես ոնց իմանամ ինձ ոնց մաքրեմ։ Շատ լավ էլ ամեն մեկս գիտենք,
մեր սրտերի մեջից գիտենք, եթե Աստծո հոգին մեր մեջ է բնակվում, միթե Աստված չի խոսում մեր սրտերի մեջից մեր հետ։ Մի օր մեկը ասեց, եղբայր ջան, քեզ պետք է համոզենք, որ մեղքդ ընդունես։ Հա, տենց ոնց կլինի, սիրելին էր։ Նշանակում այդ մարդու մեջ արդեն Աստծո հոգին չի ներգործում։ Մինչև իմ դատաստանը եղբորս քրոջս հասնելը, նախ Աստծո առաջ, եթե ես իրական կանգնում եմ, Տերը ինձ կհանդիմանի, կասի վատ բան ես արել։ Ու ես պետք է զղջամ, հետո նոր եղբոր մոտ գնամ, ասեմ, գիտես, քեզ ոնց որ նեղացրեցի, ոնց որ քեզ վատ բան արեցի։ Այսօր մենք շատ քուրեր եղբայրներով տեսնում ենք, տարիներով մենք իրար չենք ներում, տարիներով մեղքեր կա հիշաչարենք, տարիներով բաներ կա, չենք ուզում ես հարցը լուծվի, մեր մեջ տալիս առնում ենք, եւ էսի քայքայում է մեր հոգևոր կյանքը։ Ո՞վ է մեղավոր, ես, որովհետև ես չեմ գնում ես հարցի վերջը դնեմ։ Չեմ ասում, գնում եմ եւ Աստված ինձ էս ասել, գնամ ես հարցը վերջնակետ դնեմ։ Տեր Աստված, քո առաջ մաքուր ու անկեղծ եմ ուզում կանգնել։ Բայց մենք ինչ ենք անում, սիրելիներ, շատ հաճախ թաքցնում ենք մեղքերը, մտածում ենք, դե ոչինչ, ես էլ թող սենց, թող ինքը գա, ես չեմ գնա, ու այսպես մեր կյանքը վերածվում է քաոսային մի կծիկի։ Դրա համար, սիրելիներ, ինքներս մեզ մաքրենք, մենք շատ լավ գիտենք մաքրության ձևը, Աստծո խոսքը, որ մաքուր է անում մեզ, մենք երբ որ ամեն օր Աստծո խոսքը ընթերցենք, երբ որ ամեն օր թույլ տանք այդ խոսքը մեր սրտի մեջ աշխատի, մենք կմաքրվենք, սիրելիներ։ Երբ որ մենք գնում ենք պատարագի, ի՞նչ է լինում, հաղորդության խորհուրդ է, նայ, գալուստ է լինում, Աստված գալիս է մեր մեջ, այդ հաղորդությունը, որ վերցնում ենք, ի՞նչ է, Տերը գալիս է մեր մեջ։ Մենք շատերս չենք հասկանում, չենք հավատում, որ այդ Տերն է, նույն Տերն է, որ բազմել է գահին ու հիմա ինքը եկավ իմ մեջ, բայց գալու է մի ժամանակ, որ հավիտենական դռները փակվելու է, տիրոջ վերջնական գալուստը պետք է լինի, և այլևս ներում բեկում չի լինելու, սիրելիներ, ոչ մեզ, ոչ դուրս եղողներին։ Դրա համար այսօր ժամանակն է, որ սովորենք ինքներս մեզ մաքրել Աստծո շնորով, Աստծո խոսքով, Աստծո ուզած ձևով մաքրվենք, սիրելիներ, որովհետև օրինակը տալիս է մեզ, մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա է մաքուր, նա Քրիստոսն է, սիրելիներ։ Ինչպես է Քրիստոսը մաքուր։ Քրիստոսը ասում է, մեր նման մարդ եղավ, բայց առանց մեղքի, ամեն ինչով, մեր ցավերին, տառապանքներին տեղյակ եղավ, բայց մեղք չգործեց։ Ուրեմն մենք էլ կարանք որպես մարդիկ, Աստծուն նայելով, Աստծուն նմանվելով մեղք չգործենք։ Միայն հոժարություն է պետք, միայն խնդրել է պետք Աստծուն, որ Աստված մեզ այդ զորությունը տա, սիրելիներ։ Տերը թող օգնական լինի բոլորիս, և ամենքիս այդ հույսով սրբվելու, մաքրվելու թող շնորհ տա Տերը, որ կարողանանք սպասենք Տիրոջ գալստյանը, սիրելիներ։ Օրհնյալ լինի մեր Տերը, և հայտնության գրքում, ոնց որ Հովհաննես առաքյալն է ասում, Եկուր Տեր Հիսուս, մենք էլ կարանանք այդ համարձակությունը ունենանք, և ասենք, արի Տեր Հիսուս, ամեն։